Ադրբեջանի կառավարությունը տասնամյակներ շարունակ ռասիստական ատելություն է մշակել էթնիկ հայերի նկատմամբ, ադրբեջանցի երեխաներին դպրոցական դասագրքերում սովորեցնում են ատել և սպանել հայերին։ Դա համատարած պետության կողմից արտոնված ռասիզմ է։ Հաղագայում դատարանի այս ծրվանիստում հայտարարել է միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի և Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի հարցերի լսումների ժամանակ։ Ռասայական ատելության պետական այս երկարամյա քաղաքականությունը գագաթնակետին հասավ 2020 թվականի սեպտեմբերին, երբ Ադրբեջանը ագրեսիվ պատերազմ սկսեց Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայերի դեմ։ Հայտարարված նպատակը էթնիկ հայերի բնաջնջումն ու արտաքսումներ իրենց հայրենիքից։ Ինչպես ավելի ուշ հայտարարեց նախագահ Ալիևը, թշնամու հանդեպ ատելությունը մեզ առաջ մղեց 44 օրվա ընթացքում ադրբեջանցի զինվորները պարբերաբար սպանել, խոշտանգել և ծաղրել են էթնիկ հայերին։ Նրանք ուրախությամբ տեսանկարահանում էին, թե ինչպես են հրեշավոր բռնության գործողություններ իրականացնում էթնիկ հայ քաղաքացիական անձանց և ռազմագերիների նկատմամբ, բղավելով ռասայական վիրավորանքներ։ Պաշտպանության նախարարության պաշտոնյան մեղադրվում է մի շարք զորակոչիկների օգտին ապօրինի գործողություններ կատարելու համար։ Պարզվել է, որ ՎՄ-ն հանդիսանալով պաշտպանության նախարարության տարածքային զինվորական կոմիսարիատներից մեկի զորակոչի բաժանմունքի պետի պաշտոնակատար իր ծառայողական լիազորություններն օգտագործելով բժշկական կենտրոններից մեկի տնօրենի օժանդակությամբ մի շարք զորակոչիկների օգտին ապօրինի գործողություն կատարելու կեղծ բժշկական ախտորոշումների հիման վրա զինվորական ծառայության հերթական զորակոչից տարկետում տրամադրելու կամ զինվորական ծառայությունից ազատելու հիմքեր ստեղծելու համար տարբեր անձանցից պահանջել և ստացել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 125,000 ԱՄՆ դոլար կաշառք։ Քրեական վարույթով նախաքնությունն ավարտվել է և վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան։ Հայաստանի քննչական կոմիտեի քննիչների կողմից Հայաստանի ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների օժանդակությամբ իրականացվում են անհրաժեշտ քննչական և այլ դատավարական գործողություններ, այդ թվում Հայաստանի առողջապահության նախարարությունում և բժշկական կենտրոններից մեկում կատարվում են խուզարկություններ։ Հետագայում ըստ անհրաժեշտության կտրվի լրացուցիչ տեղեկատվություն։ Կանադան միացել է Հայաստանում Եվրամիության առաքելությանը, տեղեկացնում է առաքելության X-ի էջը, նշելով, որ երեկ ընդունել են կանադացի առաջին փորձագետ Ալեքսանդր Գուրշևսկուն։ Հայաստանի ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունեց օգոստոսի 3-ը Սինջարի եզդիների ցեղասպանության զոհերի հիշատակի օր սահմանելու նախագիծը։ Տոների և հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծն ընդունվեց միաձայն, ստանալով 88 կողմ ձայն։ Նախագծի երկրորդ ընթերցմամբ քննարկումը ևս նախատեսված է ապրիլի 16-ին։ Գաֆեսճյան թանգարան հիմնադրամի կողմից Երևան համայնքին է նվիրաբերվել Կասկադ համալիրի հարակից տարածքի չկառուցապատված 11.83 հեկտար մակերեսով հողամասը, և Երևան համայնքը հայտնել է պատրաստակամություն ավարտին հասցնելու Կասկադ համալիրի վերին փոսորակի հատվածում կառուցապատման աշխատանքները, ապահովելով աստիճանների և շարժասանդուղքի կապը 50-ամյակի հուշարձանի հետ։ Կասկադը Երևան քաղաքի ամենակարևոր վայրերից մեկն է, տուրիստական կենտրոններից մեկն է, երևանցիների ամենասիրելի վայրերից մեկն է, և երևանցիները պետք է իմանան, որ Կասկադ համալիրը ամբողջապես վերջնական տեսքի է գալու, որ դրա վրա աշխատում են ճարտարապետներ, ինչպիսին է Դեյվիդ Հատթոնը, ինչպիսին է օրինակ Ժան Միշել Վիլմոտը, և նրանց առաջարկներից որևիցե մեկի հիման վրա Կասկադ համալիրի վերջնական տեսքը մենք ունենալու ենք։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ-բաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ ապրիլի 16-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրաանվտանգության կանոններին։ M6 Վանաձոր Ալավերդի Հայաստանի պետական սահման միջպետական ճանապարհի 23-րդ կիլոմետրում տեղի ունեցել ջրատար խողովակի վթար։ Այդ մասին հայտնում են ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամից։ Սպասարկող կազմակերպությունը տվյալ հատվածում կիրականացնի սահմանազատում համապատասխան ճանապարհային նշաններով և այլ միջոցառումներով կապահովի անվտանգ երթևեկությունը մինչև վթարի վերացումը։ Վարորդներին խորհուրդ է տրվում տվյալ հատվածում երթևեկելիս լինել ուշադիր։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին հայտարարել է, որ Իրանի շահերի դեմ ցանկացած գործողություն կհանդիպի ցավոտ պատասխանի։ Ամերիկայի Միացյալ Նահանգները և նրադաշնակիցներն ուղղակիորեն չեն մասնակցի Ուկրաինայում ռուսական ԱԹՍ-ների ոչնչացմանը։ Սպիտակ տանը կայացած ճեպազրույցում հայտարարել է Սպիտակ տան ռազմավարական հաղորդակցությունների հարցով համակարգող Ջոն Քիրբին։ Հարցին, թե ինչու Միացյալ Նահանգները, որն օգնեց Իսրայելին հետ մղել իրանական անօթաչու թռչող սարքի հարձակումը, չի կարող նույնն անել Ուկրաինայի երկնքում, Քիրբին պատասխանել է. «Դրանք տարբեր հակամարտություններ են, տարբեր օթային տարածքներ, տարբեր սպառնալիքներ»։